Անցան հազարամյակներ, դեռ վաղ քրիստոնեական շրջանում մենք հպարտացանք եւ այսօր հպարտանում ենք նաեւ այն իրողությամբ, որ այս հսկա աշխարհի մեջ առաջինը լինելով ընդունեցինք քրիստոնեությունը որպես պետական կրոն։ Երբ են ընդունում, երբ որ ճանաչում են քրիստոնեական վարդապետության ճշմարտացիությունը, եւ մեր ժողովուրդը ի սկզբանե գնաց Քրիստոսի ճանապարհով։ Ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը, ասում է Քրիստոս, որով եւ հաստատական է, որով այս աշխարհի վրա Աստծո կողմից այս աշխարհը ստեղծելուց մի ճանապարհ կա, որը որ տանում է դեպի Աստված, դեպի հավիտենականություն, դա Քրիստոսի բերած ճանապարհն է, Քրիստոսի ուսուցանած ճանապարհն է։ Եւ հորդորը՝ քո հավատքը քեզ պիտի փրկի։